Արցախը ադրբեջանական մարտերի մեկնարկից մինչ օրս հակառակորդը շարունակել ու շարունակում է գլխավոր թիրախ դարձնել Արցախի հանրապետության Ստեփանակերտ եւ Մարտակերտ քաղաքների խաղաղ բնակիչներին։ Հրետակոծվում են բնակիչների տները, հողին են հավասարեցվում բնակելի շենքերը, զոհվում են հանրապետության բնակիչները։ Այս մասով ակտիվ աշխատում է Հայաստանի հանրապետության արտգործնախարարությունը, Հայաստանի հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը եւ Հայաստանի հանրապետության գլխավոր դատախազությունը։ Թիրախային հարձակմանը ենթարկվում քաղաքացիական բնակավայրերը։ Ընդ որում ուսումնասիրությունները վստահ ապացուցում են, որ չի դրվում որևէ տարբերակում քաղաքացիական բնակչության կամ ռազմական օբյեկտների միջև եւ դրանով նաեւ հանգեցնելով վտանգ իրական վտակի տակ դնելով ողջ բնակչության նաեւ կյանքը, առողջությունը եւ հարասարակ կարեւոր է նաեւ արձանագրել, որ այդ հավասարները ակնհայտ նպատակային են եւ թիրախավորված են հենց քաղաքացիական օբյեկտների վնաս հասցնելու։ Հակառակորդը արդեն մի քանի օր է ռմբակոծում է Ստեփանակերտը մերչով, պոլոնեզով, տարբեր ժամանակակից հրթիռային համակարգերով։ Ամեն վարկյան Ստեփանակերտի գլխին պտտվում են տարբեր անօթաչու սարքեր եւ չեն դադարում հրթիռակոծել Ստեփանակերտը։ Հայաստանի հանրապետության արտգործնախարարությունը այս առնչությամբ հայտնում է, որ Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ եւ մերձավոր արևելքից փոխադրված օտարերկրյա Զինյալ ԱՀ բեկիչների զանգվածային ներգրավմամբ շարունակում է լայնամասշտաբ պատերազմական գործողությունները Արցախի հանրապետության դեմ։ Հեռահար հրթիռների եւ օթուժի կիրառմամբ հարվածներ են հասցվում Ստեփանակերտ եւ Մարտակերտ քաղաքներին։ Ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Արցախի քաղաքացիական բնակչության եւ քաղաքացիական ենթակառուցվածքների միտումնավոր թիրախավորումը միջազգային հումանիտար իրավունքի կոպտագույն խախտում է եւ այն լիարժեք պատասխանատվություն է կրելու պատերազմի այս հանցագործության համար, ասված է Արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Հայաստանի հանրապետության գլխավոր դատախազությունից հայտնում են, որ իրականացվում է ապացույցների հավաքագրման ծավալուն գործընթաց Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից կատարվող խաղաղության եւ մարդկության անվտանգության դեմ ուղղված հանցագործություններին քրեայիրավական լիարժեք գնահատական տալու նպատակով։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից ագրեսիվ պատերազմ վարելու մասին է վկայում նաև այն հանգամանքը, որ սկսած 2020 թվականի սեպտեմբերի 27-ից ադրբեջանական զինված ուժերը, ձգտելով հասնել ռազմական գերազանցության, ամբողջ ծավալով օգտագործելով բոլոր տեսակի զորամիավորումները, իրան շարքերում ունենալով միջազգային ահաբեկչական խմբավորումների վարձկան զինյալների, ծայրահեղականների եւ ահաբեկիչների, կիրառելով ծանր, հրթիռահրետանային եւ համազարգային կրակի ռեակտիվ ժամանակակից համակարգ կարքեր Արցախի հանրապետության սահմանի ողջ երկայնքով շարունակաբար գործնականում անդադար ռազմական լայնածավալ հարձակողական գործողություններ են իրականացնում շփման գծում տեղակայված Արցախի հանրապետության զինված ուժերի հենակետերի ռազմական նշանակություն ունեցող օբյեկտների, ինչպես նաև սահմանագծից զգալիորեն հեռու թիկունքում գտնվող խաղաղ բնակավայրերի, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտի նկատմամբ, կիրառելով միջազգային հիշատակված կոնվենցիաներով խստորեն արգելված հրթիռահրետանային արկեր եւ այլ զինտեխնիկա։ Իսկ Թուրքիայի ներգրավվածությունն այս կոնֆլիկտում ակնհայտ է, դրա մասին են պատմում բազմաթիվ փաստեր։ Այսօր Թուրքիան բավական բացահայտ եւ իր նախագահի եւ նախարարի արտգործնախարարի շուրջերով հայտարարում է, որ իրենք են այս հարցի հասցեատերը եւ իրենք անպայմանորեն պետք է մասնակցեն հարցի լուծման։ Այսինքն նաեւ քաղաքակիրթ աչքի առաջ Թուրքիան ոտնահարում է եւս մեկ միջազգային չափանիշ չափորոշիչ ստեղծված հարթակը ԵԱԿ Մինսկի խմբի։ Հայաստանի հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես նշվում է, որ Ադրբեջանի կողմից Պոլոնեզ եւ Սմերջ կասետային հրթիռային համակարգերի օգտագործմամբ բարբերաբար տեղի են ունենում միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումներ մարդու իրավունքների ոլորտի պարտավորությունների բացահայտ անտեսմամբ։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն էլ այդ դեպքերի արդիվ հայտարարեց, որ Ադրբեջանի խոշոր քաղաքներում մշտական տեղակայված զինվորական օբյեկտները այսուհետ դարձան պաշտպանության բանակի թիրախ։ Նա Ադրբեջանի բնակչությանը կոչ է անում արագ լքել այդ քաղաքները հնարավոր կորուստներից խուսափելու համար, վերջում հավելելով, որ այս ամենի ամբողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Լուիզա Սարգսյան, ԱրմՆյուզի համար։